եկավ, Ռուզիկն եկավ, աղջի։ Այսինքն դե ինչքան էլ մարդ ժղայնացածանի, ես կնիկը մտնամ անև, ես անմիջապես հլստին չհակե։ Ես անմիջապես քայքայվում եմ այս գեղեցկությունից։ Այս որտից էս արել։ Լավնա, շատ լավնա։ Ամենակարևորը դու ինչ հակնելակ չէ այդ բանը, որ կապը մեզ չէ, այդ ինչա կոչվում, բանտիկ, այդ բանտիկը լրիվ սպանամ, կարմիշ, այսօր կարմրելա, նստի, մարծինի, ինչ ես խմում, մարծինի, կոնյակ, ամեն ինչ, մեռնի քո վարսավիր, այս ինչ վարսավիր, այս ինչ կոսմետիկա,